Կարծեմ փետրվարին էր Մարինա, որ ինձ ծանոթացրեցիր Foresight-երի գաղափարի հետ ու ես իմ հասկացածով փորձեմ հարցնել էլի, փաստորեն դա այն էր, որ փորձում ես կանխատեսել ապագան ու դա անելու համար հավաքում ես լավ էքսպերտների կամ հավաքում ես տվյալներ եւ փորձում ես հասկանալ ելման տվյալներից ելնելով ինչ կարող է տեղի ունենալ։ Այդ ժամանակ հետաքրքիր էր, որ մեր տրեյնինգի մասնակիցներից մեկը անդադ ասում էր, բա որ պատերազմ լինի կամ բա որ հայ-վրացական սահմանը փակեն։ Ну, իրականում մեկը չէ, Կարենը Վրթանեսյան ասում էր այդ մասին ու այդ ժամանակ ասում էինք, բայց լավ էլի։ Գիժեք։ Այս ամեն ինչը եղավ։ Ինձ հետաքրքիր է մի քիչ ավելի շատ այդ ֆորսայթների ու այդ տվյալների հիման վրա ապագան կանխատեսելու մասին։ Դու փաստորեն շատ ավելի առաջ էիր, հա, ընկած ինչ-որ առումով, որ այդ թեման բերեցիր։ Միջնորդ ենք, ինձ թվում է, այդ թեման ամբողջ աշխարհում շատ ակտուալ էր, հատկապես վերջին տարիներին, որովհետև անկանխատեսելի է աշխարհը, շատ արագ զարգացող ու անկանխատեսելի, մարդիկ փորձում են հասկանալ, տարբեր պատճառներով փորձում են հասկանալ ուր են գնում։ Մի քանի տարածաշրջաններում, ասենք օրինակ ծոցի երկրներում, այդ դարձել է շատ ակտուալ թեմա ու կառավարություններն են դրանով զբաղվում, փորձում են ապագայագիտության ու կանխագիտության տենց լուրջ լաբորատորիաներ սարքել, որովհետև ռեսուրսներ ունեն, ուզում են հասկանալ այդ ռեսուրսների հետ ինչ է տեղի ունենալու 2 տարուց, 10 տարուց, 15 տարուց։ Ներմուտ շատ ավելի քիչ տենց հատվածական ինչ-որ բաներ են արվում այս տարածաշրջանում, որովհետև այդքան փող չի դրվում մեջը, բայց իմաստն է նա, որ կա ինֆորմացիա զարգացման մասին, ընթացքի վերաբերյալ, փորձել հասկանալ այդ տվյալները, լինում է պրոյեկցիա անել ապագայի վրա, լինում է պլանավորել ապագան ըստ այն տվյալների, որոնք հիմա ունենք։ Ու դրա համար կան հազար մի մեթոդաբանություններ, էլի, սկսած նրանից, որ հաշվել հիմա ինչ է տեղի ունենում, ինչ որ օրինաչափություն գտնել ու պրոյեկցիա անել ապագայի վրա։ Ենթադրենք Հայաստանը զարգացել է այս ուղղությամբ, սենց իներցիայով ինքը կգնա, պրոյեկցիա ենք անում նախորդ ընթացքը հաջորդ ընթացքի վրա։ Բայց այդ տենց ամենապարզունակ ձևն է, կան շատ ավելի բարդ ձևեր, որոնք սցենարներ գրելու միջոցով են արվում, նայում ես ինչ ռեսուրսներ ունես, ինչ ցանկություններ ունես ու ինչ նպատակներ ունես, ըստ դրա բազմաթիվ սցենարներ ես գրում, փորձում ես հասկանալ այդ սցենարներով ոնց է զարգանալու։ Բայց այդտեղ շատ լուրջ թեմա կա, ոնց որ ասեցիր, տվյալներն են, ինչ տվյալների վրա ես հիմնվում, այսինքն ունես բավարար տվյալներ, որպեսզի հասկանաս օրինաչափությունները քո նախորդ։ Իսկ մենք ունենք բավարար տվյալներ։ Օրինակ ինձ հետաքրքիր է տվյալները որտեղ պետք է երևային։ Ես օրինակ գիտեմ Armstat-ը եմ, այնտեղ իմ մոտ տպավորությունն այնպեսին որ լիքը տվյալ կա։ Ու նույնիսկ ինչ-որ տեղերում տեսնում զարմանում, օրինակ Հայաստանում քանի հեռուստացույց կա, կամ քանի, չգիտեմ, գուցե տվյալ է, քանի մեքենա կա, այ միջոց էս էլ տարիներ շարունակ որպես լրագրող, որպես խմբագիր փորձել ենք իմանանք Հայաստանում քանի մեքենա կա, Երևանում քանի կա ու այդ տվյալը ինչ որ հասկացել ենք որ կա, բայց չի տրամադրվում, ելնելով ինչ որ պայմաններից, ինչ որ նկատառումներից։ Այստեղ հարց է առաջանում, այսինքն ունենք մենք բավական տվյալ։ Ինձ թվում է ունենք նույնիսկ մի բան էլ ավելի եւ երկրորդ այդ տվյալների հետ ինչպես են վարվում։ Ինչ որ դեպքում չեն հրապարակում, ինչ որ դեպքում հրապարակում են, ուր գնալ տվյալ գտնելու համար։ Չգիտեմ։ Դե գիտես, ձեր մոտ այսինքն լրագրողի համար ինֆորմացիայի աղբյուր որպես տվյալը լրիվ ուրիշ թեմա է, էլի իմ համար որպես զարգացման կազմակերպություններում աշխատող կամ քաղաքականության մշակմանը ինչ որ ձևով առնչվող մարդ լրիվ ուրիշ թեմա է, ոնց է այդ տվյալներն օգտագործում, որպեսզի վերլուծես ու ըստ դրա որոշումներ ընդունես, կամ ոնց է այդ տվյալները լրագրողի համար ոնց է վերլուծում, դրանից ինչ որ ընդհանրացումներ անում կամ եզրակացություններ անում, լրիվ ուրիշ թեմա է։ Այդ տվյալները մաքուր են թե չէ, համապատասխանում են իրականությանը թե չէ, ընտրովի են թե չէ, դրանք լրիվ առանձին խոսակցության թեմա են, էլի, եթե սկսենք նրանից ինչ է ընդհանրապես տվյալը, ասենք ինչ որ բանի վերաբերյալ առարկայական հատկությունների կամ հատկանշող ինչ որ ինֆորմացիայի կտորներ, ընդհանրենք ին վերաբերյալ տվյալ կարող է լինի, այն որ ասում են դեմոգրաֆիա կամ ինչ որ հատկանշող ինֆորմացիայի կտորներ, չէ, չգիտեմ, քանի տարեկան եմ, ինչով եմ զբաղվում, ինչ սերի եմ, որտեղ եմ ապրում ու այս տիպի տվյալներ, որոնք այդպես հատկանշող են ու կարող են լինել տվյալներ, որոնք ին որոշումներին են վերաբերվում։ Ասենք ես ինչ եմ նախընտրում, ինչ եմ սիրում, երբ եմ դա անում, ինչ ձևով եմ դա անում,
Այս բոլորը այնքան տարբեր տվյալներ են, որ այն մարդը, որը իմ վերաբերյալ այդ տվյալը հավաքում է, իր որոշումից է կախված, ինքը իմ վերաբերյալ ինչ եզրակացության կհանգի, էլի։ Այսինքն ինքը կարող է օրինակ ուզենա ճշտել, թե իմ տիպի մարդիկ ու ընդհանրացում անել, որտեղ են ապրում, կամ իմ տարիքի մարդիկ ինչ են ուտում, ենթադրենք, կամ օրինակ իմ չգիտեմ, տեսակի մարդիկ ինչ տիպի որոշումներ են ընդունում սպառողական։ Դե իհարկե սպառողականն է տրամաբանությունից ընդհանուր գլոբալ գալիս տվյալների արժևորումը, որովհետև պետք է ապա անհատականացնես։ Չես կարող ասել, որ օրինակ Արտուր Պապյանը սիրում է ուտել այս ուտելիքը եւ անում է, պետք է ընդհանրացնես իրան, սարքես Արտուր Պապյաններ, ինչ որ Պապյանների տեսակ էլի, Պապյանոիդները, այդ Պապյանոիդները սիրում են ինչ որ բան։ Ու հենց որ քեզ ընդհանրացրեցին, դու դառնաս տվյալների գրիչ, այսպես ասած։ Հիմա ով այդ որոշումը կընդունի, այդ դա է լուրջ խնդիրը, որովհետև այդ դեպքում տվյալը դառնում է բովանդակություն։ Իմ վերաբերյալ ինչ որոշում կընդունեն իմ վերաբերյալ տվյալ հավաքելու, ես դրանից կախված դառնում եմ ինչ որ մի օրակարգի, ու առանց որևէ դավադրապաշտության, բայց շատ օբյեկտիվորեն ինչ որ մի օրակարգի դառնում եմ սուբյեկտ։ Ասենք թե իմ վերաբերյալ հավաքում են տվյալ առողջապահության ոլորտի, ես դառնում եմ այդ օրակարգի սուբյեկտը, միլիտարիստական ոլորտի այդ օրակարգի սուբյեկտ ու ընդհանրապես ինչ որ սպառողական, չգիտեմ, ինչ եմ ես առնում, ինչ տիպի եմ առնում ու ինչ գնով, դառնում եմ լրիվ ուրիշ բանի սուբյեկտ։ Այսինքն այդ որոշում կայացնելը հավանաբար ամենակարևոր բանն է, որի մենք չենք անդրադառնում, միանգամից գնում ենք տվյալների որակի վրա, տվյալների քանակի վրա, ինչքանով են մաքուր այդ տվյալները, բայց կա նաև հարց նույնիսկ կեղտոտ տվյալ հավաքելու դեպքում ինչ տիպի հարց է դեպքում, էլի, այսինքն արդյոք շատ են տվյալները, թե բավարար են, եթե այնքան տվյալ ենք, չգիտեմ, ասա։ Չէ, հարցնում եմ, որտեղ օրինակ ինձ մոտ տպավորությունը նախ ես օրինակ շատ ինտերնետային տվյալների հետ եմ գործ ունենում ու իմ մոտ տպավորություն կա, որ նույնիսկ ուղեղս հրաժարվում է ընկալել այդքան տվյալը, բայց երբ ինձ ինչ-որ կոնկրետ աշխատանքի համար դա պետք է լինում, հա, շատ հրաշալի է, որ այդքան բան կարելի է գտնել։ Ասենք ինչ-որ հետազոտություն ես անում ու պետք է հասկանալ Հայաստանում քանի արբանյակային բան կա, հա, թաս կա։ Որպես մեդիայի, հա, մասնագետ ու դրանից միանգամից սկսում ես հասկանալ ինչքան որոշումներ կարելի է կայացնել, այսինքն Հայաստանում արդյոք հնարավոր է այլընտրանքային ինչ-որ կոմունիկացիոն համակարգ ստեղծել կամ չգիտեմ, եթե ամեն ինչ փակվի, արդյոք հնարավոր է, չգիտեմ, Հայաստանից դրսից ինֆորմացիա ունենալ, ենթադրենք պատերազմական իրավիճակում։ Բայց խնդիրը, որ ես տեսնում եմ, որ ինչ-որ դեպքում տվյալներ շատ հավաքվում են, ինչ-որ դեպքում նույնիսկ այսպես ասած պարադի ձևով, ինչ-որ մեկը որոշել է հավաքել ու հետո դա չի վերածվում բովանդակության եւ դա հետո չի վերածվում որոշումների, որոնք կարող են ինչ-որ բան փոխվել։ Բայց մյուս կողմից, երբ որ այդքան հավաքված ինֆորմացիա կա, դրա նկատմամբ այս ընդհանուր վերաբերմունքը, որ ինքը արժեքավոր չէ, ես տեսնում եմ ու դրա հետ է կապված օրինակ այն, որ մենք այս տարի աննախադեպ քանակի տվյալների արտահոսքեր տեսանք, ունեցանք ու դրանց մի մասը կարող են շատ կոնկրետ օգտագործվել մեր դեմ, այսինքն մենք ունենք հավաքված, կարող ենք օգտագործել մեր օգտին չենք անում, բայց մյուս կողմից դրանք արտահոսել են ու տարական բան, օրինակ, չգիտեմ, էլեկտրականության սպառումները, սպառումը տարբեր բնակավայրերում ենթադրենք սահմանամերձ, չգիտեմ, ինչ կարող է հուշել, թե որտեղ ինչ ռազմական տեխնիկական բազա կա ու ինքը դառնա շատ հեշտ թիրախավորելու ձև, այսինքն տվյալները շատ արժեքավոր են, տվյալներ հավաքվում են ու շատ, հաճախ դրա հետ մեր մոտ ոչինչ չի արվում, քանի որ ոչինչ չի արվում, ինքը արժեզրկվում է, որ արժեզրկվում է նորմալ վերաբերմունք չկա պաշտպանության, ինքը արտահոսում է եւ արտահոսելուց կան մարդիկ, ովքեր փաստորեն գիտեն ինչ անել դրա հետ, որ մեր դեմ օգտագործել։ Այսօր խոսում ենք ռեֆլեքսիա անելով տեղի ունեցած, չգիտեմ, պատերազմին, տեղի ունեցած ողբերգությանը եւ թեկուզ նույն զուգահեռ ընթացող կոവിഡ്յան ողբերգությանը ու հասկանում ես, որ լավ չի, խաղաղ իրավիճակում էլ լավ չի տվյալների հավաքման ու կառավարման մակարդակը պատերազմի վրա էլ դա արժում է ու երբ դու ասացիր փող չկա, պետք է հասկանալ, արդյոք մենք ինչ ենք կորցնում, ինչ ենք շահում ու ինչի փող չի դրվում սրա մեջ։ Կամ կարող ենք գոնե իմանալ ինչքան փող է հարկավոր, օրինակ դու ֆորսայթներ ես կազմակերպել, հետաքրքիր է, օրինակ լուրջ ֆորսայթ անելու համար պետական մակարդակով եւ կամ որևէ think tank-ի, հա, մտածողական կենտրոնի համար ինչ որ թեմայով ֆորսայթ անելը դա
մարդկային, ժամանակային ու ռեսուրսային ինչ ծախս է ենթադրում ու ինչի չկա այդ փողը։ Բավական թանկ է իհարկե, եթե վերցնենք այն երկրների փորձը, որոնք ստեղծել են ինստիտուտներ Foresight-ի, ասենք Միացյալ Նահանգներում կա, այդ նույն ծոցի երկրներում շատ լուրջ մեթոդաբանություններ կան ու լուրջ կենտրոններ, նախ դա միանգամյա չի արվում։ Դա process է, որը անընդհատ, չգիտեմ, վալիդացնում է իրականության հետ, իր տված սցենարը, փոխում է սցենարը, փոխում է սցենարի խթանող ու խոչընդոտող գործոնները, այսինքն անընդհատ հետազոտական կենտրոնն է, նույնիսկ ճշտում է իրադրության հետ, նույնիսկ այդ փոփոխություններն անում է, բայց դա բավականին թանկ բան է, որը մենք ենթադրում եմ դեռ չենք կարող մեզ թույլ տալ, բայց ուրիշ բաներ կան, որ կարող ենք մեզ թույլ տալ, օրինակ վերլուծաբաններ ունենալ։ Այդ նույն տվյալները, որոնց մասին դու խոսեցիր, իրանք ինֆորմացիային վերլուծության համար էլի, որովհետև մենք վաղուց իրար գիտենք, մենք ինֆորմացիայի ու գիտելիքի տարբերությունը գոնե սինխրոն այդ տերմինները իրար հետ համաձայնեցրել ենք, էլի։ Այսինքն այն ինչ որ հավաքվում է եւ ինֆորմացիա է դառնում մի բան է, բայց այն ինչ որ հավաքվում է, կուտակվում է, վերլուծվում է ժամանակի ընթացքում շերտավորվում ու դառնում է գիտելիք, դեռ ուրիշ բան է։ Մենք այդ գիտելիքի մակարդակի վերլուծաբաններ շատ քիչ ունենք Հայաստանում, ցավոք սրտի։ Ու նույնիսկ եթե ասում ենք, որ ինֆորմացիա ենք հավաքել, այդ նույն պատերազմի վերաբերյալ, որը շատ ցավալի է, մի քիչ զավեշտալի երևի չկանխատեսելը, ասենք Հայաստանի դեպքում, որը գործող պատերազմի մեջ էր, սառեցված, բայց ամեն դեպքում պատերազմական իրավիճակում էր տարիներ շարունակ, էսկալացիա չնախատեսելը կամ պլանում չունենալը մի քիչ առնվազն տարօրինակ է։ Այդ դեպքում դրան պատրաստ չլինելն էլ հաջորդ հարցն է, թե եթե դու ունեցել ես պլաններում, որն է եղել, որ այդ ամերիկացիներն ասում են տագնապի կոճակը, այդ տագնապի կոճակը, որ սեղմես, գալիս է ուղեցույց, չէ՞, ինչ ես անում տագնապի կոճակը սեղմելու դեպքում։ Կոտրում ես պատուհանը, դուրս ես վազում տանից կամ չգիտեմ, միացնում ես այս համակարգը եւ աշխատում ես։ Այդ տագնապի կոճակից հետո եկող ուղեցույցը մենք կամ չունենք կամ ուղղակի չգործեցել։ Ինձ թվում է ունեցել ենք, բայց ես մի հատ ֆորմալ որպես օրինակ ասեմ, էլի, տեսեք, մեր մոտ կան շենքերում հակահրդեհային պլաններ կան, ինչ որ համակարգը կառուցվածք է, եւ ինչպես նույնիսկ ուսումնական տագնապեր են ոնց որ անում։ Ես մի հատ ականետես եղել եմ Հայաստանում, երբ որ ասենք առանձնապես ոչ ոք ուշադրություն չդարձրեց, ամեն մարդ մնաց իրենց գործերին եւ համեմատում եմ օրինակ, չեմ, Բիրմինգեմի համալսարանում օրինակ ուսանելու տարիներին, երբ որ հանրակացարանից հրշեջները գալիս էին, մտնում էին զոռով բոլորին դուրս էին անում, չնայած որ դա ուսումնական տագնապ էր, հսկայական ինչ-որ աղմուկով էր ուղեկցվում ու բացառված էր դուրս չգալու, ինչ եմ ուզում ասել, նույն բանն է, ոնց որ մեխանիզմները կան, բոլորը գիտեն ոնց պիտի արվի, բայց այստեղ դա արվում է իմիջայլոց, իսա ձեռի հետ տարբերակներով, ով ոնց ուզենա կանի ու վերջում երբ որ հասանք իրադրություն եւ պետք էր ապահովել նորմալ զորահավաք, դա այնպես չի որ պլանները չկային, բայց փաստորեն չիրականացավ։ Շատ հիմնավորված ենթադրություն է, որովհետև ոնց որ անում ենք մենեջմենտ բոլոր ոլորտներում, հավանաբար այդ նույն ձևով էլ անում ենք մենեջմենտ, չգիտեմ, կառավարման ոլորտում, էլի։ Մենք որևէ ոլորտում շատ քիչ ունենք իրական ու պրոֆեսիոնալ մենեջերներ, հատկապես ճգնաժամային իրավիճակներում, իսկ ճգնաժամային իրավիճակն ինչ է, կառավարման ավելի արագացված ու ավելի վատ պայմաններում իրականացող process-ի կառավարում է։ Այսինքն, եթե դու process-ը խաղաղ պայմաններում առանց որևէ խոչընդոտների կամ քիչ խոչընդոտներով չես կարողանում կառավարել, երբ որ այդ խոչընդոտները ծլում են ամեն վայրկյան ու անկանխատեսելի, այդ դեպքում կառավարումը պրակտիկորեն անհնար է դառնում, էլի։ Նույն կանխագիտության կամ ֆորսայթի խնդիրն է, այսինքն դու կարողացել ես արդյոք պլանավորել քո վատագույն սցենարը, կամ քո միջին սցենարը, կամ քո լավատեսական սցենարը պատերազմի վերաբերյալ։ Մեր վատագույն սցենարը արդյոք եղել է նա ինչ որ ունենք, կամ չգիտեմ, մենք գերազանցել ենք այդ վատագույն սցենարը, թե մնացել ենք այդ սահմաններում։ Ես երբևէ չեմ լսել, միգուցե դա իմ թերացումն է կամ իմ չիմացությունն է, երբևէ չեմ լսել, որ մենք ունենանք սցենարներ մշակած այս ոլորտներում, իրականում սցենարներ, բոլոր գործող անձանցով, չգիտեմ, հնարավոր խոչընդոտներով, հնարավոր գործոններով, որոնք կարող են ազդել այս ոլորտի համար, իսկ դրա համար տվյալ է պետք, այսինքն դու չես կարող ուղղակի սենց ենթադրել ազատ ոճի շարադրություն գրել սցենարի վերաբերյալ, դու պետք է ունենաս ելակետային տվյալներ։ Այս շարադրություն, որ ասացիր, հիշեցի e-draft-ում, որ տրվում են քննարկման օրենքները։ Այսինքն ուզում եմ մտածելով, հա, ենթադրենք, եթե մենք ունենք, այսինքն եթե հիմք ընդունում ենք եւ համաձայն ենք, որ տվյալներ իրականում կան, ընդ որում տվյալներ հավաքվում են եւ պետական մարմինների կողմից եւ ինչ որ գրանտային ծրագրերով եւ միջազգային կազմակերպություններ ունենք տվյալներ, բայց որտեղ պիտի այդ տվյալները, օրինակ այն ինչը որ կողմը բաց է հասանելի է, որտեղ պիտի արտացոլվեին, իմ հասկանալով, պիտի արտացոլվեին բյուջեում եւ տարբեր օրենքներում, որոնք ինչ որ դեպքում տեսնում ենք տրվում է բաց քննարկումների։
ինձ հետաքրքրած օրենքներում ես չեմ տեսել երբևէ ինչ որ գնահատականներ տվյալների վրա հիմնված, որ չգիտեմ, մենք օրինակ սահմանում ենք, որ 200,000-ից թանկ ապրանքներ մուծելիս պիտի այսքան հարկ մուծեք եւ դրա հետ կապված հաշվարկները շատ հաճախ չեմ տեսնում, թե դա ոնց կազդի, կավելանա, կպակասի, արդյոք դա կազդի ոլորտի ինչ որ ենթահամակարգի վրա, չգիտեմ, այս ինչ տեխնիկան կսկսեն քիչ բերել, դրա մասնագետները կզրկվեն դրանից ու ինչքան եկամուտ կկորցնենք, արդյոք դա ճիշտ էր թե սխալ։ Կամ հիմա քննարկումներ են գնում հայ-թուրքական սահման բացելու մասին եւ չենք տեսնում, եղել են ինչ որ գնահատումներ, իրենք ես տեսել եմ, բայց հիմա ինձ թվում է ժամանակներ, որ բոլոր տնտեսագետները այդ մասին խոսեին, արդյոք դա բացելը չի տապալի մեր ներքին շուկան։ Կա տվյալ այդ ուղղությամբ, եթե լիներ դա արդյոք չպիտի լիներ հանրային քննարկման թեմա, հրապարակված պիտի լիներ կամ իհարկե առաջ ենք վազում կամ նույն կերպ, չգիտեմ, ճանապարհային միջանցքների մասին է խոսվում, բերվում է դա իբրև ինչ որ մի դրական բան, բայց արդյոք դա դրական է թե չէ, մենք ոչ մի բան չենք կարողանում տեսնել։ Դե տես հիմա դու էլ օրինակ օրակարգ դրեցիր, ասցիր տնտեսագետը վերլուծման թե չէ սահմանների բացումը, էլի, եթե մի ուղղությամբ արվի այդ վերլուծությունը, ինքը բերելու է մի զարգացման վեկտորը չի, բայց առնվազն մի առաջնայնության սահմանման։ Թվենք սահմանի բացումը ձեռնտու է տնտեսական առումով թե ոչ։ Իսկ այդ տնտեսական առումը ինչ ելակետային տվյալի վրա է, ինչ այդ նույն ապագայի որ սցենարի վրա է հիմնվում, այսինքն դու ինչ ես ուզում Հայաստանը լինի 30 տարի հետո, ինչ տիպի պետություն լինի, ինչ տիպի տնտեսություն ունենա քաղաքացին այդ երկրում ապրող Հայաստանի քաղաքացին, ինչ պրոֆիլ պետք է ունենա, այսինքն ինչ մարդ պետք է լինի։ Ըստ դրա հետ գնալ ու հասկանալ Հայաստան-Թուրքիայի սահմանի բացումը ձեռնտու է թե չէ կամ նույնիսկ ձեռնտու է թե չէ, ինչ ճանապարհով է քեզ տանելու։ Այսինքն գոնե ունենալ այդ սցենարների բազմազանությունը, որովհետև իմ մոտ տպավորությունն է համենայնպես այս հապշտապ, չգիտեմ, արագ հայտնված հնարավորությունը, որը չգիտեմ էլ հնարավորություն է թե վտանգ է, որևէ մեկը չգիտի, որովհետև չկա այդ վերլուծությունը։ Այդ հնարավորություն կամ վտանգը, որ մեր գլխին ընկել է հիմա, բառացիորեն ընկել է, մենք չենք դրա համար աշխատել կամ ինչ-որ ճանապարհ չենք անցել, ուր է մեզ տանում։ Ընտրությունների ժամանակ ենթադրենք պիտի ժողովրդին առաջարկվեր ինչ-որ տեսություն եւ դա հիմնավորվեր փաստերով եւ մարդիկ ընտրություն կատարեին։ Եվ ես միշտ ինչքան տեսել եմ, մեր մոտ նույնիսկ երբ փորձ է եղել հիմնավորված ինչ-որ բան բերելու, ընտրողները ուշադրություն դրան չեն դարձրել ու կենտրոնացել են դա այսա սևա, այսա սպիտակա, սա լավ մարդ է, նա վատ մարդ, որովհետեւ ծանր է տվյալները վերլուծել անելը եւ դրա իման վրա աշխատելու ուստեղ հարց է առաջանում, հիմա կարող ենք ասել չկա, բայց մարդուն բնորոշ է ծուլությունը, այսինքն բա ոնց անել, որպիսի կան տվյալներ, դրանք դառնան բովանդակություն, դրանք դառնան քաղաքականություն։ Ինչ անել, ոնց դա ստիմուլի բերել, ոնց ստեղծել, որ հիմա ասելի կասեմ ով ոչ թե ոնց այլ նույնիսկ ով էլի ով թելադրի այդ օրակարգը այսինքն եթե հիմա նայես քաղաքական դիսկուրսում նույնիսկ քաղաքացի բառը շատ հաճախ գնալով շատ ավելի շատ փոխարինվում է օգտատեր բառով user բառով այսինքն նայում են այդ նույն կոնսումերիստական տրամաբանության մեջ որ դու քաղաքականության սպառողն ես ոնց որ դու օրինակ շշալցված գազավորված ամպելիքի սպառողն ես այդ նույն տրամաբանությամբ ինչ են քո նախընտրությունները ով ես դու ընդհանրապես այդ քո հատկանիշները հատկանշող տվյալները քո վերաբերյալ քեզ ինչ տիպի ընտրությունների են մղում ու եթե քեզ մղում են օրինակ այս տիպի ընտրությունների այս տվյալները դու դառնում ես պապյանոիդ ոնց որ կներես մենք քեզ ձևակերպեցինք ու այդ պապյանոիդներին ուղում են ինչ որ որոշում կայացնելու կամ ինչ որ ընտրություն կատարելու այդ դեպքում քո օբյեկտիվ քո բերած օբյեկտիվ ինֆորմացիան դրա վերաբերյալ վերլուծությունը, չգիտեմ, այդ ամբողջ տրամաբանական ու ռացիոնալ տվյալները, որ դու փորձում ես բերել օրակարգ, կամ թաղվում են մի քիչ ավելի մեծ օրակարգի տակ, չեմ ուզում ասել պոպուլիստական, բայց ավելի պոպուլյար օրակարգի տակ, որը հեշտ է անցալել օգտատիրոջ առումով այդ user-ի տեսանկյունից։ Իսկն իմ համար հեշտ է օրինակ ավելի անցալել որպես user like եւ dislike-ը։ Լավն է կամ լավը չի։ Հիմնավորել ինչի է լավը կամ լավը չի, շատ ավելի ծանր մտագործունեություն է։ Ես երբ որ գնում եմ խանութ առնելու շշալցված գազավորված ըմպելիք, լավն է կամ լավը չի, իմ առաջին ընտրությունն է ցավոք սրտի, էլի բոլորիս։ Մենք չենք նայում, ընդհանրենք ինչ
բան ունի, ինչից է կազմված այդ ըմպելիքը, ինչքանով է առողջարար, արդյոք մենք ունենք դրա վերաբերյալ նախորդ պատմությունը, նույնը մարդկանց վերաբերյալ շատ ցավոք սրտի այդ մեր վարքագծային օրինաչափությունը տարածվում է ամեն ինչի վրա։ Գնում ենք ընտրությունների, քաղաքական ընտրություն կատարելու, ընտրում ենք շշալցված գազավորված ջրի նման, like, dislike։ Okay, վերնախավը քաղաքական է, էլիտան ինքը միշտ լինելու է like to կամ dislike մակարդակով, ենթադրենք։ Բայց դրա ներքևում պիտի լինեն գոնե ինչ-որ ինստիտուտներ, չէ, որոնք ինչ-որ կայունություն ապահովեն։ Ու այդ ինստիտուտներում, ոնց է վիճակը, այսինքն մենք տեսանք, որ եկավ թեկուս եղավ հեղափոխություն կամ ինչ-որ մի բան դրա նման, ու դրանից հետո փոխվեց ամբողջական վերնախավ, դրանից ավելի մեծ փոփոխություն դժվար է ակնկալել, բայց շատ բաներ, նույն կրթության ոլորտ, բանակ մնացին նույն համակարգում։ Այսինքն կարելի է մտածել, որ ուրեմն պիտի կենտրոնանալ տվյալներ ուսումնասիրել, կենտրոնալ ոչ թե թողնել ընտրությունների վրա, ոչ թե թողնել քաղաքական փոփոխվող էլիտայի վրա, այլ փորձել այդ ներդնել քիչ թե շատ կայուն համակարգերում։ Ու այդ դեպքում դու հիշատակեցին ինչ-որ պետություններ տարել են։ Ենթադրում եմ ընդեղ էլ կան պոպուլիստներ, չպոպուլիստներ, բայց դա կայացել է այդ ինստիտուտը։ Ինչու է այնտեղ կայացել։ Ավելի շատ փող ունեն, ավելի հզոր են, արդյոք Հայաստանի չափի պստիկ պետությունը կարող է իրեն թույլ տալ տվյալների վրա հիմնված քաղաքականություն ունենալու, թե դա չափից դուրս թանկ արժեք է մեզ համար ու այդ դեպքում ով անի մեզ համար այդ վերլուծությունը։ Մենք ուղղակի չենք ունեցել այդ բյուրոկրատիա կոչվածը, նույնիսկ այդ բառին վատ ենք վերաբերվում, որ ասում ես բյուրոկրատ, մտածում ես այդ ինչ-որ տենց անիմաստ համակարգչով շարի խաղացող մարդ է, էլի, բայց այդ քաղաքական գործիչը եւ բյուրոկրատա այդ բալանսը մեր մոտ երբևէ պահված չի եղել։ Այն երկրներում, որոնք որ կայունություն ունեն քաղաքական ինստիտուտների ու պետական կառավարման ինստիտուտների, այդ բալանսը շատ լավ պահվում է։ Մի հատ լավ ֆիլմաշար կա, այո, պարոն վարչապետ, այդպես անգլիական ֆիլմաշար, այդ շատ լավ օրինակն է դրա, դե քաղաքական գործիչը բյուրոկրատիայի հետ ոնց է առնչվում, ոնց է պահում բալանսը դու որպես բյուրոկրատիա ինստիտուտի եւ ոնց է քաղաքական գործիչը գալիս, ինչ որ փոփոխություններ անում դրա մեջ, այսինքն ինչ որ sense մեծ ֆունդամենտ կա, որի վրա քաղաքական գործիչները էլեմենտներ են փոխում բաներ, բայց այդ ֆունդամենտը միշտ կա պետական կառավարման։ Մեր տարածաշրջանում հետաքրքիր օրինակ է ինձ համար Ռուսաստանը, որը պետք է որ բոլոր առումներով խորհրդային միությունից հետո քանդված լիներ համակարգը, բայց կուր բյուրոկրատիա է պահել։ Ասենք, չգիտեմ, ԺԿ պետերը, նույն ԺԿ պետերն են, ինչ որ խորհրդային ժամանակ ու նույն ազդեցություն ունեն, նույն տիպի ազդեցիկ են։ Մեզ մոտ այդ ամբողջ համակարգը քանդվեց ու սկսեց կառուցվել նոր համակարգ։ Իմ ընկերներից մեկը կառավարությունում շատ լավ բան է ասում է, որ ծառը կտրում է շերտերը երևում են, չէ՞, են տարիներով ողակները։ Մեր կառավարման ինստիտուտները այդ տիպի են, որ կուսակցության ներկայացուցիչ եղել է, sense տեսնում ես, մի հատ կա օրինաց երկրի շերտը, հետո կա ասենք դաշնակցության շերտը, հանրապետության, հետո նորից ու այդ շերտերով բյուրոկրատիա ձևավորվել է, ինքը այնքան անկայուն է, բայց արդյոք դա ինչ որ դիալեկտիկա չի մտցնում, ասենք կարող շերտերը իրար հետ չհամաձայնեն, թե ես դրա վտանգը տեսել եմ, դրա համար մեզ հարցը պա, այսինքն քանի որ մեր մոտ դու դաշնակ ես, հնչակ ես, հանրապետական ես, թե իմ քայլական հաճախ չկա գաղափարախոսություն, հա, այսինքն դա պարզապես հարաբերությունների վրա հիմնված ինչ որ ես սրա մոտիկն եմ, նրա ազգական համակարգն է։ Այսինքն եթե դու ունենայիր, օրինակ ես միշտ ավանդաբար, հա, սոցիալիստական ինչ որ գաղափարախոսություն համարեմ, որ մեզ օգտակար կարող է լինել, ու այդպես էլ չեմ գտել հիմնավորված սոցիալիստական ինչ որ ուղղվածություն Հայաստանում, հա։ Ու եթե դու ունենայ ինչ որ սոցիալիստ, ինչ որ լիբերալ ու իրանք նախարարության ներսում իրար հետ գաղափարների բախում անեին, կարող է լինել ինչ որ հետաքրքիր արդյունքներ, բայց քան որ դու ունես նրա մորքուրի տղեկը ու նրա հորքուրի տղեկը, իրանք գաղափարախոսական մակարդակում չեն բախում անում, այլ անում են իմը լավնա քոնը վատնա համակարգով ու դա կարող է էլի ոչ մի բանի չօգնի։ Դե ես շատ հույս ունեմ, որ օրինակ 100 տարի հետո մենք դա կունենանք, բայց նու լավ 50 տարի հետո մենք դա կունենանք, երբ որ այդտենց ինչ որ շերտավորում լինի, երբ որ մարդիկ հասկանան, որ քաղծառայողը ինչ որ արժեք ունի ու երբ որ աշխատանքային կարիերայի ընտրություն են անում, ընտրեն քաղծառայողի աշխատանքը ոչ թե որովհետև ուրիշ ոչ մի բան չեն կարողանում անել, այլ որովհետև սկզբունքային ընտրությունն է, որը մեր մոտ քիչ է տեղի ունենում։ Ունենում է էլի շատ, բայց նու համամասնության մեջ բավականին քիչ է, էլի։ Առնվազն պետական ինստիտուտ, կառավարման ինստիտուտներ ստեղծելու այդ քաղաքական կամքը շատ քիչ եմ տեսել, շատ ավելի շատ եղել են կառավարելու փորձեր, որոնք բերել են ի վերջո նրա, որ թիմ է հավաքվում։
Իսկ բյուրոկրատիան թիմ չի, էլի բյուրոկրատիան process-ի կառավարում է։ Երբ որ դու process-ը չես կարողանում կառավարել, որովհետև քո տակ էսպես շերտավորումներ են, որոնք էս մի շերտը եթե բոյկոտ արեց, մյուս շերտերը չեն աշխատում, որը մենք շատ հաճախ տեսել ենք։ Փոխվում է քաղաքական թիմը, ինչ որ մի շերտ մեջը կամ բոյկոտ է անում, կամ քիչ ավելի արդյունավետ, կամ քիչ ավելի էնտուզիազմով է աշխատում։ Այդ դեպքում արդեն քաղաքական ինստիտուտի կայացումը մի հատ էլ է հետաձգվում, լինի քաղաքական կամք, որը քաղցառայողին սարքում է այտենց այդ մերիտոկրատիկ, որոշակի չափորոշիչներով աշխատող, որոշակի կշիռ ունեցող, նաև ընկալումների մեջ կշիռ ունեցող մարդ, կլինի շատ հետաքրքիր, առնվազն մինչև հիմա, միգուցե 10 տարի հետո ուրիշ լինի ընկալում, մինչև հիմա համարվում է, որ ինստիտուտների կայացումը պետության կայացման կարևոր էլեմենտներից են։ Շատ հնարավոր է, որ այդ process-ը գնա նաև ավելի այսպես լղոզված համակարգեր ստեղծելուն։ Ես ինչ որ դավադրապաշտական բաներ եմ այսօր անընդհատ ասում, բայց COVID-ը բավականին դեմիֆոլոգիզացիա արեց պետությունների գաղափարը, հա, այսինքն շատ տեղերում հիմա խոսվում է, շատ նարատիվներում, ընդ որում խելոք նարատիվներում խոսվում է, որ պետությունը այլևս ամենաարդյունավետ ձևը չէ հանրույթը կառավարելու համար։ Այսինքն կան ինչ-որ վերպետական կամ, չգիտեմ, ոչ պետական մեխանիզմներ, որոնք ավելի արդյունավետ են կառավարում։ Այդ նույն տվյալների կոնտեքստին հետ գալով պետությունները ամենաշատ տվյալներ հավաքողները չեն, էլի։ Մենք գիտենք ովքեր են ամենալավ որակի տվյալներ հավաքողները, իսկ հավաքեցիր այդ տվյալը դու շատ ավելի լավ ես կառավարում այդ օկտատեր կոչվածներին։ Այդ դեպքում քո պետությունը լինում է փոքր մի հատ մեխանիզմ, էլի, ենթամեխանիզմ։ Քաղաքները, օրինակ, չեմ ասում նույնիսկ այդ կորպորացիաների դավադրապաշտությունը, բայց քաղաքները դառնում են պետությանը համազոր մեծ քաղաքները կառավարման մեխանիզմներ, ու այդ պետությունը nation state կոչվածը, հա, այդ ազգային պետությունը կամ չգիտեմ, պետության սահմաններում ինչ որ միավորի տիտուլային ազգի պահպանման համար որպես միավոր պահելու ամբողջ իմաստը, որը մի քանի դար է, այդքան էլ հին բան չունի, կամաց բարոյազրկվում է, ամենայն դեպս փորձում են բարոյազրկել կամ այդպես ինչ որ անտեսանելի ձեռքով բարոյազրկվում է։ Այս COVID-ի ընթացքում անընդհատ տեսնում է այդ տենդենսը, որ պետությունը այլևս արդյունավետ չի։ Հնարավոր է, որ դա տենց արագ եզրակացություն է, հնարավոր է, որ դա ուղղորդվող եզրակացություն է։ Ես կարող եմ չհամաձայնել, իրական հետաքրքրության համար, օրինակ ասելով, որ տեսեք Չինաստանը կամ Թայվանը ապացուցեցին, որ որպես պետական ստրուկտուրա իրանք հստակ, արդյունավետ կառավարում են եւ օրինակ Չինաստանում ընդհանրապես Facebook չկա։ Այսինքն մեծ հաշվով գալով ին եզրակացությունը չէ, Facebook-ը աշխարհի ամենամեծ պետությունն է 2 միլիարդ բնակչությամբ, հաջորդը ենթադրենք Չինաստանն է, որտեղ ընդհանրապես Facebook չկա, ինքը շատ արդյունավետ է։ Շատ լավն է, որ մի բևեռը Facebook-ն է, մի բևեռը Չինաստանն է, էլի։ Ամեն դեպքում հետաքրքիր, չգիտեմ, դատողություններ են, բայց ես ուզում եի նաև խոսեինք մի փոքր այն մասին, թե լավ, ապագայում ինչ պիտի արվի, որտեվ իմ բոլորս հարցերը ուղղված են հիմնականում դրան։ Ես ինքս էլ եմ ինձ հարց տալիս վերևում գնալով եղած կոնֆիգուրացիայից միշտ պոպուլիստներ են լինելու կամ, չգիտեմ, ցանկացած նույնիսկ լուրջ քաղաքական ուժ փորձելու է պոպուլիստական ինչ-որ նարատիվներով կա իշխանության։ Բյուրոկրատիային դեռ պիտի 50 տարի սպասենք, ինչպես ասացիր, կամ 100 տարի, այդ գազոնը խուզենք մինչև ձևարվի։ Բա ով մշակի տվյալներ եւ դա հանձնի բյուրոկրատիային, հանձնի իշխանություններին եւ նրանց միջոցով կամ քաղաքական էլիտաների միջոցով ինչ-որ կերպ մատուցի բնակչությանը։ Իմ մոտ տպավորություն կա, որ մենք այդ օղակը չունենք, դրա համար փող էլ չկա, այսինքն ինչ որ դեպքերում կան տարբեր տեսակ հիմնադրամներ, միջազգային կազմակերպություններ, որոնք իրենց հետաքրքրող թեմայով տվյալների հավաք, մշակում ապահովում են, չգիտեմ, օրինակ կանանց իրավունքների թեմայով եւ այլնով, բայց պետություն օրինակ ինչքան դրոն ունենա, այս թեմաներով ֆինանսավորող չկա եւ զբաղվող էլ փաստորեն ինչքան հասկացանք չկա։ Ինչ կարելի անել, ոնց դա ֆինանսավորել։ Կարծում եմ դա մեր համար իրականում գոյաբանական խնդիր է այս պահին։ Օրակարգի ակտուալիզացիա, էլի, ասենք, եթե մեր օրակարգը պետություն ունենալը, անկախ պետություն ունենալը իսկապես դրված է օրակարգում։
մի հատ նախ ձևակերպված այդ օրակարգը հասկանանք, բացի հռչակագրից, բացի սահմանադրությունից, հասկանանք այդ օրակարգը ընդհանրապես դրված է, թե չէ, քաղաքական վերնախավի առաջ։ Այս ընդհանրում եմ, այս խոսակցությունը կարող է մի քիչ ավելի հեռու գնալ, քան տվյալները, դրա համար փորձեմ վերադարձնել, ով կձևակերպի այդ օրակարգը։ Եթե որևէ մեկը կարողանա ձևակերպել օրակարգ, որի համար հարց դնելու խնդիր առաջանա, այսինքն ինչ է պետք, որպեսզի այս օրակարգը տեղի ունենա։ Ենթադրենք մենք ուզում ենք անկախ պետություն, որը կունենա, չգիտեմ, այս ոլորտում, չասեմ դոմինանտ, բայց գոնե կունենա ինչ-որ առավելություն մրցակցային աշխարհում, տեսանելի կլինի, կամ այս ոլորտում կունենա կայունություն եւ ավելի դիմակայուն կլինի, այսինքն այդ ձևակերպված էլեմենտներով որևէ տեսլական ձևակերպել, հետո դրա վերաբերյալ հարց առաջացնել։ Ինչ է մեզ պետք, քանի հոգի է պետք, ինչ տիպի մարդիկ են պետք, ինչ տիպի կապեր են պետք, չգիտեմ, ինչ տիպի ռեսուրսներ են պետք։ Այդ հարցեր ձևակերպելու ժամանակ առաջանում է տվյալների կարիք։ Հարց ձևակերպողը նորից ամենամեծ հարցը, ով է խնդիրը դնում, ով է հարցը ձևակերպում։ Եթե ինձ ցույց տաս որևէ մեկին, որը կկարողանա դնել այդ մեծ տեսլականով հարց ու ձևակերպել, վազելով կգնամ ու կասեմ եկել եմ կամավորագրվելու, որպեսզի ինչ որ բան անենք ձեր համար։ Երկու տեսլական ձևակերպել է։ Մեկը կարծեմ 2017 թվականի ընտրություններից հետո Սերժ Սարգսյանն էր ձևակերպել Հայաստանը ինչպիսին պիտի լինի 2040 թվականին, մյուսը 2018 թվականին Նիկոլ Փաշինյանն էր ձևակերպել ինչպիսին պիտի լինի Հայաստանը 2050 թվականին։ Ու այնտեղ իհարկե կային թեմաներ, որ Հայաստանը Եվրոպայի ֆուտբոլի առաջնության չեմպիոն լինի, բայց նաև ինչ-որ քանակներ թվեր կային, բնակչություն, հա, ծառեր տնկել եւ այլն եւ այլն, այսինքն ինչ որ փորձեր արվում են ու այդ փորձերը հաճախ, չգիտեմ, գոնե ես դրանց շատ անլուրջ եմ վերաբերվել, չգիտեմ ինչու, բայց գուցե կարելի էր փորձել լուրջ վերաբերվել ու փորձել դրանց ուղղությամբ աշխատել, գոնե կամ հերքել կամ հաստատել ելնելով տվյալների վրա, որովհետև այդ տեսլականները ինձ շատ հետաքրքիր է ինչքան տվյալ են իրենց մեջ պարունակում։ Օրինակ Հայաստանը, որ 5 միլիոն բնակչություն ունենա, ելնելով եղած տվյալներից ես ոչ մի կերպ դրա հիմնավորումը չեմ տեսել, բայց ես դե հա մարդես լրագրող ես, քաղաքացի եմ, հարցել եմ, արդյոք որ կառույցները պիտի դատային։ Ինձ թվում է մենք կարիք ունենք ինչ-որ think tank-երի ձևավորման եւ մտածել այդ think tank-երի ֆինանսավորման մեխանիզմների մասին։ Առհասարակ կարծում եմ, չգիտեմ, այսօր տուն ու ճանապարհ սարքելուց ավելի կարևոր է ձևակերպել, ստեղծել think tank-երի ֆինանսավորման մեխանիզմ, որպեսզի դրանք ունենան օրակարգ, որոնք ստեղծեն սցենարներ եւ նույնիսկ տարբեր քաղաքական ուժեր, թեկուզ իրենց քաղաքական շահերից ելնելով, գոնե ձևակերպված սցենարներից մեկը կարողանան վերցնել, դրա այդ համով կտորները վերաձևակերպել, դնել ընտրությունների, որտեղ ի վերջո սահմանադրությունն ասում է մենք ժողովրդավարական պետություն ենք, պիտի հասկանանք, պիտի ժողովուրդը ընտրի, բայց ժողովուրդը չի կարող ընտրել, եթե նրան ընտրություն չես տալիս, պիտի ունենաս կոլա ու ֆանտա ընտրես, եթե ոչ մի բան չկա, ասենք ի՞նչն ես ընտրելու, այդ երկուսի միջից։ Չգիտեմ, պետք է հասկանալ, մենք ընդհանրապես ուզում ենք ապագայում, որպեսզի այդ ընտրությունը օկտատիրոջ ընտրությունը, որը բավականին կառավարելի է հիմա դարձել, ասենք վարքագծային էկոնոմիկան, ով չի ալարում, զբաղվում է դրանով, նույնիսկ փոքր պետությունները, նույնիսկ փոքր կորպորացիաները, երբ որ դու գիտես, որ հասկանում ես, որ քո ցանկացած որոշում իրականում կառավարելի է ու կանխատեսելի է, էլի ուզում ես որպեսզի այդ որոշումը ընդունելը դառնա քո ճակատագիրը որոշելու ինչ որ մաս, թե ուզում ես նաև ունենաս այլ ընտրանքային ճանապարհներ, այսինքն ժողովրդավարությունը երբեք այսքան վտանգված չի եղել, ոնց որ հիմա, երբ որ մարդկանց վերաբերյալ կան անսահման տվյալներ։ Դա մի կողմից պետք է հասկանալ, ես օրինակ չունեմ այդ համոզվածությունը, որ 15 տարի հետո ժողովրդավարությունը լինելու է դոմինանտ ձևը որոշումներ ընդունելու, այսինքն պետությունները, որ կտան տենց outsource կանեն, հա, կպատվիրակեն մարդկանց, կասեն, այ դուք հիմա որոշեք, մենք ինչ ճանապարհով ենք ընթանալ հաջորդ 15 տարին զարգանալու կամ հաջորդ 5 տարին զարգանալու։ Ու երկրորդը, որ, չգիտեմ, բյուրոկրատիան, էլի բյուրոկրատիայի մասին ենք խոսում ու որոշումներ ընդունելու մասին, որ բյուրոկրատիան կկարողանա այնքան ուժ ունենալ իր մեջ, որ անկախ քաղաքական գործիչներից այդ think tank-երի հետ աշխատի։ Think tank-ը ինչ է, այսինքն հարց ձևակերպող ու այդ հարցին պատասխանը վերլուծության ձևով տվող, չէ՞, ընդհանրենք մենք բոլորս գիտենք այդ Chatham House-ների օրինակը, որ նայում է տվյալների հսկայական դաշտի ու այդ դաշտի միջից ընտրում է ինչ-որ բան, որը ըստ իր օրակարգի ակտուալ է։ Տալիս է դրա հարցը դրա վերաբերյալ, օրինակ ինչի է սա տեղի ունեցել ու տալիս է դրա պատասխանը
մի հատ էլ խորհրդատվական տիպի կարծիք է տալիս կառավարությանը։ Այդ սպիտակ թերթ կոչվածների միջոցով, հա, տալիս է, ասում է, ես էլ քեզ ռազմավարություն կամ ինչ-որ ճանապարհային քարտեզ, որ կարող է այսպես լինել, օրինակ, կամ տալիս է ինչ-որ վերլուծություն, թե ինչի է այսպես եղել ինչ-որ մի երկրում։ Այսինքն ինքը անում է մտածելու process-ը, որը բյուրոկրատիան պարտավոր չի անել, ինքը process-ի կառավարիչ է, այստեղ անում է մտածելու ինչ-որ օղակ է ստեղծվում, որը տալիս է նյութ կամ գիտելիք կամ չգիտեմ, վերլուծված ինֆորմացիա։ Մեր մոտ ես վերջերս իմացա ու շատ ուրախացել էի, որ մի քանի տեղերում առաջանում են այդ կետերը, այսինքն փորձում են think tank-եր ստեղծել, ու հիմա արդեն կա ICH-ին պետք է թարգմանեմ միջազգային մարդկային զարգացման միջազգային։ Հա, առնվազն իմ իմանալով ամենաբան կառույցներից է որպես think tank մտածող մարդկանց ու մտածելու, չգիտեմ, պրոդուկտներ ստեղծելու կառույցներից մեկը, որը չգիտեմ որքանով է աշխատում կառավարության հետ, օրինակ իրանց վերլուծությունները ինչքանով են գնում կառավարությանը որպես հիմք որոշում ընդունելու համար։ Կա արդյոք ինսենտիվ, այսինքն կա արդյոք ազդակ, որ մարդը ուզենա think tank ստեղծել, որը անկախ գործի, որովհետև ինչ եմ հարցնում, նայեք, միշտ ինչ-որ բան անում է սկզբում էնտուզիազմով, հավեսով, բայց հետո որպեսզի դա շարունակի, որպեսզի դա դառնա պրոֆեսիոնալ գործունեություն, պետք է ինչ-որ համակարգ, որը այդ գործունեությունը կֆինանսավորի։ Այսինքն հիմա կա, այսպես ասած, ազդակներ, որպեսզի, չգիտեմ, ուսումնասիրվեն կանանց իրավունքները, որովհետև դա գլոբալ թեմա է, միջազգային կազմակերպություններ կա, ֆինանսավորում կա կամ չգիտեմ։ Ֆինանսավորվող օրակարգ է։ Այդ օրակարգը կա ու շատ լավ է, այսինքն թող լինի այդ օրակարգը, բայց թող նաև լինի մյուս օրակարգը։ Դրա համար փող կա, այն մյուսի համար չկա, ով պիտի հատկացնի։ Դե քաղաքականությունը ով է ֆինանսավորում։ Այսինքն եթե ես օրինակ լինեի քաղաքական ուժ որևէ տիպի, առաջին բանը որ կանեի կստեղծեի think tank եւ արհմիություններ, առնվազն կփորձեի ինչ որ հասանելիություն ունենայի հետազոտական կենտրոնի եւ արհմիության։ Եթե մենք օրինակ տեսնում ենք, որ կա բաց նպատակային որոշումներ ընդունելու, եթե կարծում ենք, որ օրինակ օրենքները ընդունում են ոչ այն տեսլականին ուղղված, որը մենք ենք ուզում գնա կամ մենք ենք մարգինալ փոքրամասնություն ու իրականում օրենքները հենց այնտեղ էլ տանում են, որտեղ պետք է տանեն, կամ մենք չենք բավականաչափ ազդում այդ օրակարգի վրա ու ուզում ենք դա անենք, այսինքն, չգիտես, միգուցե տենց էլ պետքա գնա։ Շատ ճիշտ ճանապարհով էլ գնում են օրենքները, որովհետև պետքա գնան ու այն ինչ որ դու ուզում ես, ուղղակի մարգինալ կարծիքի, անպայման չի որ կարծիքը ժողովրդավարության, մեծամասնության դոմինանտի կարծիքի մեջ արտացոլված լինի։ Հիմա դու էլ տենց մնա փոքրամասնություն, որը երազում է ինչ-որ բանի մասին, բայց իր երազանքը երբեք ակտուալ չի դառնա։ Բայց եթե այդ բացը կա ու ունես դու ռեսուրս օրինակ ստեղծելու think tank, այդ դեպքում դու դառնում ես գործոն, այդ դեպքում քո մարգինալ կարծիքը, տենց մարգինալ վատիմաստով չի էլի։ Հա, դու ձևակերպում ես, դարձնում ես օրակարգ։ Ես ենթադրում եմ, որ տարբեր Chatham House-ները մարգինալների կողմից չեն ստեղծվել, բայց ինչ որ օրակարգ ուղղորդելու համար լրացուցիչ գործոն է ստեղծել։ Այսինքն դու խաղացնում ես, էլի, ասում ես, այ հիմա կա այս մեկը, որը օրենք է սահմանում, քաղաքականությունը մշակում կամ առնվազն ազդում քաղաքականության վրա, կա այս գործադիրը, որը նպաստում է դրան, ինքն էլ քաղաքականությունն է մշակում։ Ես էլ մի հատ նոր գործոն եմ բերում։ Քաղաքացին տենց չի կարողանում, չնայած հիմա արդեն կարողանում էլ է, բայց ես էլ մի հատ նոր գործոն եմ բերում։ Անում եմ մշակված ինֆորմացիա, որը քաղաքացու վրա էլ է ազդում, այս ներկայացուցչական մարմնի վրա էլ է ազդում, այն գործադիրի վրա էլ է ազդում։ Գործոնն է, դու մտցնում ես, ինքը սկսում է ուրիշ տրամաբանությամբ այդ ամբողջ բաները, օղակները պատտվել իրար շուրջ, էլի։ Ինձ թվում է մեր մոտ համ վերնատան կարիքը կա, այսինքն լեգիտիմիզացիայի կարիք կա որոշումների։ Դու ինչ որ վարքյանին որոշեցիր, որ Հայաստանը պետք է դառնա, օրինակ, բարձր տեխնոլոգիաների ինդուստրիան որպես դոմինանտ ճյուղ ունեցող երկիր, որ պահին որոշեցիր, ինչքանով է այդ որոշումը լեգիտիմ։ Ընդ որում լեգիտիմ ասածը ծափերով չէ, ոչ թե տենց պոպուլիստական, այլ իրականում բոլոր ներկայացուցչական խմբերի համար լեգիտիմ եւ ապագայի նկատմամբ դիմակայուն։ Եվ հիմնավորված եղավ այն տվյալների վրա, որ դու ունես այդ ռեսուրսը, թե չէ։ Եթե չունես այդ ռեսուրսը, կարող ես բերել, թե չես բերել, կարող ես արտադրել այդ ռեսուրսը, թե այսինքն այդ բոլոր առումներով այդ սցենարը իրատեսական է թե չէ։ Այդ ամեն ինչը լուրջ խնդիրներ են, որ չգիտեմ, մենք այն ռեսուրսը, որ հիմա ունենք, կարող ենք անել, թե նոր բաներ է մեզ պետք ստեղծել, նոր ինչ-որ ուղեղային կենտրոններ, որը տվյալներից ընտրի այն տվյալները, որը պետք են որոշում կայացնելու համար, եթե չկան այդ տվյալները, ստեղծի մեխանիզմներ, որով այդ տվյալները կհավաքվեն, այսինքն ինչ գործոն ավելացնենք, որ խաղը ավելի հետաքրքիր դառնա, էլի դա է հարցը։ Վերնատունը, հա։ Հա։ Վերնատունը, հա։ Հա, ինը։ Հետազոտական կենտրոնը, հա։ Չէ, մենք քաղաքական խոսանք իստում, բայց ինքը լավ նոտ է, այսինքն
Դու ինչ որ պես խնդիրը դրել ենք, ձևակերպել ենք, լուծումը առաջարկել ես։ Լավ է։